Ենթադրենք, դուք ամուսնալուծվել եք 2020 թվականին եւ շարունակում եք մինչ օրս բնակվել ձեր համատեղ բնակարանում։ Սակայն 26 թվականի գարնանը ձեր ամուսինը գալիս եւ ասում է, որ պետք է լքեք բնակարանը։ Հետևաբար, դուք այդ պահից սկսած կարող եք դիմել դատարան եւ պնդել, որ այդ պահին են առաջ եկել ձեր գույքային իրավունքները խոչընդոտելու մասին տեղեկությունները։ Այսինքն, մինչ այդ ամուսնալուծվելը դեռևս հիմք չէր ձեզ համար դատարան դիմելու եւ գույքի մասով ձեր բաժինը ստանալու համար։ Կամ, օրինակ, ձեր ամուսինը ձեր համատեղ բնակարանի փականն է փոխել, եւ դուք այլևս հասանելիություն չունեք համատեղ բնակարանին։ Հենց այս պահից սկսած է դառնում անհասանելի ձեր սեփականության իրավունքի իրականացումը, եւ այդ պահից սկսած կարող եք դիմել դատարան։ 3 տարի ժամկետը այնպես չի, որ սկսում է գործել ամուսնալուծության պահից, այլ այն պահից, երբ պարզ է դառնում, որ խախտվել է ձեր սեփականության իրավունքը։